քաղաքացին հայտարարություն է տվել կազմակերպված անձնավորության դեմ պայքարի գլխավարությունում, որ կադաստրի աշխատակից իրենից կաշարկ է պահանջել։ Այդքան մաս-մաս էլի բանջան, հասկացի վերկանգնես ես արձանագրելու ենք, որից հետո համապատասխան մյուսեր պետք է նախապատրաստվի եւ բերման ենթարկենք կազմակերպված անձնավորության դեմ պայքարի գլխավոր վարչին։ Ինչ է գրած, կաշար։ Օպերացիան իրականացված է։ Թղթադրամները նախապես մշակված էին հատուկ նյութով։ Հետքերն արդեն հանցագործի մատներին են եւ չեն անցնի նույնիսկ լվացվելուց հետո։ Միջին եւ ցածր պետական պաշտոնյաներն առավել հաճախ են հայտնվում իրավապահների թիրախում, քանի որ կոռուպցիայի առաջին օղակն են եւ գործ ունեն անմիջապես քաղաքացիների հետ։ Ըստ իրավապահների, քաղաքացին ամենավերջում է դիմում իրենց օգնությանը, երբ գործարքը ձախողվում է։ Կաշարկ տվողը, երբ որ այլ ճանապարհ չի ունենում իրեն առաջ-առաջ խնդիրը լուծելու, եւ դիմում է իրավապահ մարմիններին։ Կոնկրետ դեպք ունենք Տերյան փողոցի վրա նախապես պայմանավորվածություն կար քաղաքացու հետ, որ 37,000 ամն դոլար կբերես եւ ես կմիջնորդեմ որոշակի պաշտոնյաների, որպեսզի քո նկատմամբ հարուցված քրեական գործը կարճվի։ Բացատրական աշխատանք տարվեց նրա նկատմամբ, եթե չդիմես, ապա հետագայում դու ես քրեական պատասխանատվության ենթարկվելու։ Գործնականում կաշարկ տվողը չի ենթարկվում պատասխանատվության, եթե խոստովանում է իր մեղքն ու ցուցմունք տալիս կաշառակերի դեմ։ Զգուշեք փողը չգցեն։ Կաշառատուն կարող է հրաժարվել իր ցուցմունքից եւ գործը կկարճվի բավարար ապացույցներ չլինելու պատճառով։ Դեմքը, մյա դեմքը, դեմքը։ Այս հանցագործությունների բացահայտման առանձնահատուկ դժվարություններից մեկն էլ կայանում է քաղաքացիական հասարակության пассивությունը։ Դուք տեսնում եք, հայտարարություն է տալիս, ցուցմունք է տալիս կաշառք վերցնելու վերաբերյալ, պաշտոնական դիրքի չարաշահման վերաբերյալ եւ արագ ձևով կամ հայտարարություններից են անմիջապես հրաժարվում այս կամ այն ազդեցության տակ։ Կոռուպցիան դժվար է բացահայտվում։ Այս հանցատեսակի դեպքում վնասվածքներ արյան հետքեր չեն լինում։ Ոստիկանների, դատախազների կարծիքով էլի գործում է ազգային մտածելակերպը։ Քաղաքացիների մի զգալի զանգվածի մեջ, մի ստվար զանգվածի մեջ մտել այն հոգեբանությունը, որ այս ստորին եւ միջին օղակներում առանց վճարման հնարավոր չէ որևէ գործարք իրականացնել, եւ մյուս կողմից ունենք մենք բնակչության միստված զանգվածի չիմացությունը օրենքների, իրավունքների եւ օրենսդրական ակտերի մասին։ Թաղապետարանների, համատիրությունների ուսումնական եւ բուժ հաստատությունների պաշտոնյաները կարող են բռնվել քաղաքացու օգնությամբ, իսկ առավել խոժորները թաքնվում են հենց այս կարգի ենթակաների ետևում եւ ստանում իրենց բաժինը։ Դասական որպես օրինակ անձը իր վերադասին, չէ, գումարներ է պարբերաբար տալի, հույս ունենալով, որ այս մարդը ինչ-որ մի ժամանակահատվածում, չէ, նրան կներկայացնի կամ դասային աստիճան, կամ կոչում, կամ եւ այլն, կամ պաշտոնի բարձրացման։ Կամ կաշարկ պահանջողն ունի խաղատուն եւ կաշառատուին ստիպում է այսինչ օրը, այսինչ ժամին մոտենալ նշված ավտոմատին եւ տանուլ տալ նշված գումարը, ով կարող է ապացուցել, որ դա կաշարկ է։ Կոռուպցիան ակտիվանում է ընտրությունների ժամանակ։ Առանձին ուժեր ֆինանսավորում են ընտրարշավներ, ակնկալելով փոխհատուցում։ Այս դեպքում իրավապահները թող մտածեն, թե ինչպես են ձևակերպելու մեղադրանքը։ Իդեպ հովանավորությունը օգտագործվում է այն եղանակով, որ անձը երբ դառնա պաշտոնատար, անձ օգտագործի իր իշխանական լիազորությունները ի օգուտ կաշառատուի։ Ստեղ ինստումում է հենց պատասխանը դիսպոզիցիան տրված է պաշտոնատար անձի կողմից, նա դեռ պաշտոնատար անձ չի հանդիսանում։ Հայկական կոռուպցիայի առաջատար եռյակում են պաշտոնական դիրքի չարաշահելը, պետական տուրքերից խուսափելը, կաշառակերությունը, բացահայտումների դինամիկան։ 2007 թվականին 69 քրեական գործ, 2008-ին 390, այս տարվա 9 ամիսների կտրվածքը 530 դեպք, 307 քրեական գործ։ Եվրոպացիների հետևողականությունն օրինակ հասել է այնտեղ, որ մի առանձին հանցատեսակ է դիտվում սեռական կոռուպցիան։ Ըստ իրավապահների, ստորադասին սեռական առաջարկով դիմելը Հայաստանում դեռևս զանգվածային չէ, ուստի մեր իրավապահները պայքարի այդ ճակատում չկան։
Bulgariaum 3-րդ դասարանից են սովորեցնում պայքարել կոռուպցիայի դեմ։ Շուտով մեր դպրոցներում էլ կդասավանդեն։ Հայաստանի դատախազության դպրոցը մշակում է հակակոռուպցիոն կրթական ծրագիր, որով կդասավանդեն դպրոցներում։ Արդեն 8 դպրոց անցել է փորձաշրջանը։ Արդարացային բարոյականության համատեքստում հարցեր տրվեց, որոնք իրեն մեջ պարունակել են կոռուպցիոն դրսևորումներ։ Ստացված պատասխանները բավականին մտահոգուչ են։ Ստացվեց ոնց որ բարձրացակ մեծամասնությունը երեխաների նորմալ են համարում, երբ որ պարժի արժանի մարդը չի պատժվում։ Կամ անձնական կամ ընտանեկան շահ միշտ վեր են դասել հանրային շահից կամ պետական շահից։ Կոռուպցիան քայքայի հիվանդությունը եւ նրա դեմ պայքարը կանխարգելումն է։ Սա է պահանջում Գրեկոն, Եվրախորհրդի կոռուպցիայի դեմ պայքարող կառույցը, որին արդեն 5 տարի է անդամակցում է Հայաստանը։ Եվրոպացիները խորհուրդ են տալիս բարձրացնել քաղաքացիական պարտքի զգացողությունը, ստեղծել այնպիսի օրինական բազա, որը կթույլատնի կոռուպցիոն ռիսկերը եւ կզսպի պաշտոնյաներին։ Պարտվեց մեկ ունենք 50% կատարողական, այսինքն 12 առաջարկությունները, ռեկոմենդացիաները համարվեց, որ իսկապես կատարված են, նրանցից 9 մասնակի են կատարված, եւ միայն 3-ը չկատարված։ Օրինակ 3 չկատարվածներից դրանք անձնմխելիության կատեգորիաների նվազեցումներ, երկրորդը դա հանրային ծառայության ոլորտում շահերի բախում առաջացող նորմերի ընդունումն էր, եւ երրորդ առաջարկությունը դա իրավաբանական անձանց պատասխանատվության ինստիտուտի ներդրումն է կոռուպցիոն իրավախախտումների համար։ Հայաստանի իշխանությունները կոռուպցիայի դեմ պայքարում նոր պարտավորություններ են ստանձնել։ Վարչապետը համոզված է, որ հենց իրենք պետք է լինեն հասարակության համար լավագույն օրինակը։ Գլխավոր դատախազն էլ ասում է. «Սկսենք մեզնից»։ 100%-ով ոչ ոք ոչ կարող է խոստում տալ, եւ ոչ էլ այդպիսի իրավիճակի հնարավոր է հասնել։ Ամենից դեպս մեր սերունդը չի տեսնի, հետո չգիտեմ։